նրանց, որոնք խիզախ կյանքով դաժան մահը հեգնեցին և հպարտ մահով մեր սև կյանքին փայլ տվին։ Դուք էիք, որ ազատության տատասկոտ ճանապարհին ցավոտ ու բոսոր մշուշի մեջ հյուսեցիք մեր ամենից գեղեցիկ ու խիզախ երազները։ Դուք էիք, որ ըմբոստության ժայռերի բարձրությունից գահավեժ նետվեցիք ժողովրդի մեծ տառապանքի ծովը, որ մոլեգնած ու մրկացուպ եռում էր ձեր ոտների տակ։ Դուք էիք, որ բռնության ու արհավիրքի խեղդող խավարի մեջ ձեր բոցավառ աչքերի հրափայլ բոցով մոլոր ու լքված հոգիների ուղիները լուսավորեցիք։ Փառք ձեզ։ Հազար տարիների արյունի մառախուղի միջից ձեր գլխին տեղացող անթիվ հարվածների տակ դուք քայլում եք անհողդողտ, համառ ու վսեմ դեպի մի վեհագույն, մի սքանչելի նպատակ։ Քայլում եք հեվիհև, վիրավոր, խոշտանգված, ձեր հսկա թիկունքին կրելով մի բեռ, որից անրության տակ այնքան ազգեր լացով խորտակվել են ու կորել, որպես մրիկներից փշրված փոշու ամպեր։ Հոյակապ բախումների ու հսկայական պայքարի մեջ ձեր բաց ու գունատ ճակատներին կախված մնացին բոլոր զրկվածների, բոլոր դժբախտների հուսացող հայացքները։ Ձեր երկաթ բազուկների գոր հարվածները, չարիքի խոլ կամարները դղրդացրին և տանջված հոգիների մեջ ազատության հույզերը փոթորկեցին։ Եվ այժմ, ով ուխտյալ հսկաներ, ազատության խորանի առաջ, ծնրադիր, ձեզ եմ նվիրում ձեր արյունով ցողված այս կարմիր երազները։ Եվ ձեզ, ով անանուն ու կորած մարդիկներ, մութ անտառներում և մռայլ ձորերում ընկած հերոսներ, որոնց վերջին հառաչանքները մրիկներին են պահտրվում, որոնց ոսկորները հողմերն են լիզում հեծեցալով, ձեզ բոլորիդ պաշտամունքի և հիացումի արցունքով և ձեզնով այն վսեմ, այն արյունաներ գաղափարին, որին այնքան սերուններ փարվել են խանդաղատանքով, և որ ահա ձեր շնորհիվ փայլփլում է մեր մռայլ հորիզոնի վրա։ Փառք ձեզ, խոնար հերոսներ։ Մեր դարավոր կերտումի լուսեղեն ճախրանքը մշտապես բախվում էր մոլերանդի վայրակ արշավներին։ Մեր ծանրադիր աստվածահաճ աղոտքները փշրվում էին յաթաղանների կեղշ շղբերի մեջ, ու մենք զարկվում էինք, խաչվում, ընկրկում։ Ցավ հառաչների մեջ մենք վերստին փորձում էինք հառնել ու մեր անդավաճան հավատարմությունը հաստատել առաստված առարարիչ։ Սակայն դարձյալ փլվում էին մեր ու աստծոտները ու օտար տոներն էին մեր շուրջը պարում։ Ժամանակն իր բնականոն ընթացքից դուրս էր եկել և ընթանում էր մեզ հակառակը։ Արդեն քանի դար հողն անգամ փախչում էր մեր ոտքի տակից ու ցավ գալարումների մեջ մենք կարծում էինք, թե աստված լքել է մեզ, մեզ հետ չէ, բայց պարզվեց, որ մենք աստծո հետ չէինք, որովհետև խորուրդ պատգամների մեջ պարզ ասված էր, պաշպանիր զգեզ, ու հայի համար դարավոր թմբիրից հետո պարզվեց, որ խոհեմ հեզ աղոտքների մեջ պետք է հրանոտի զարքնչի, Մոսինի որոտ։ Հառնեց որպես զինական հայդուկ, առաջնորդ, որ մոլորյալներին պիտի համախմբեր մեկ անփոփոխ դրոշի ներքո, եկավ կանգնեցնելու կործանարար հետընթացը, հնչեցնելու ռազմերթի շեփորը, հայոց հոշոտված քարտեզը վերակազմելու ու որպես միածին առաքյալ զոհաբերման վարքով հաստատելու, որ հայրենիքը այն կենսատարածքն է, որն անվերապահ նպատակամղվածությամբ պիտի պաշտպանել ու դառնալ նվիրյալ պատասխանատուն այդ հայրենիքի։
Երազում էր մի նավ նստել ու շրջել երկրի բոլոր ծովերով, տեսներ ինչ կյանք ու հոգսերով են ապրում ցիրուցան հայերը, դառնար նրանց դարդի եղբայրը, ուրախության ընկերը, համախմբեր ողջայությանը ու հրապարակեր արքայի հրովարտակը, տեր կանգնենք մեր ծովերին, լցվենք հողահավաքի սրբազան կռվին, արևի ջերմը շրջենք դեպի Հայաստան աշխարհ։ Զոյա մոր քաղցրանուշ գաթան ղուլի պապերի պատվակյաց կենսագրության հետ ծամել մարսել էր ու Բաքվի մանկությունը լոկ անհոգ տարիներ չէին ինքնահաստատման, հոգու և կամքի հորիզոնները ընդարձակելու, փորձառության դժվարին համակարգը հաղթահարելու ճամփան, որ նրան բերում էր ցեղային խնդիրները հասկանալուն ու ձևավորման արքայի, որեն գլխից հաղթել էր մահվանը։ Տարիներ հետո ազերի նախագահը պիտի հանդգներ հայտարարելու, որ ինքը շուտով կլողանա գրավյալ Սևանում։ Աշոտը կանխավ կասեցրել էր այդ զառանցանքը, թաղային կռվում դրկից լամուկի ծնոտը դանակով պատրել էր ու ընդարձակել իր հենց նոր սկսվող հաղթանակի տարածքները։ 1979 թվականին մի խումբ նվիրյալներ, դեռևս խորհրդային կարգերի օրոք, Ստեփանակերտում կազմակերպում են ընդհատակյա միություն, որի միակ նպատակն էր Արցախի հայերին հասու դարձնել, որ պետք է պատրաստվել ու պատրաստ լինել Արցախի անկախացմանը։ 85-ին ընդհատակյա կազմակերպության անդամներ Աշոտ Ղուլյանն ու Արկադի Կարապետյանը Լաչինի քրդերի հետ պայմանավորվել էին 10 հատ ինքնաձիգ գնել։ Խորհրդային անվտանգության մարմինների հետապնդումները բեկորին չէին հուզում, հոգու զորաշարժեր էին ու դիմացկունն էր հաղթելու։ Հաղթեց Աշոտ Ղուլյանը։ Աշոտ Ղուլյան, Ստեփանակերտի առաջին վաշտի հրամանատար, պահանջկոտ ու համառ լեռնական, խիզախ հանդգնության չափ քաջսիրտ հայդուկը, որ եկել էր ոգեզարդելու հայի դեմքն ու ինքնությունը և ձայնելու, հորդորներով ու աղերսներով երկիր չէ ստեղծի, այն պետք է ձեռք բերել համառ ու տևական կռվով։ Ստեփանակերտում միտինգներ էին, գիտեր, ի վերջո գործը զենքին էր հասնելու ու շտապում էր իրականացնել իր իսկ հաշվարկած ու գծագրած զինատեսակների փորձարկումը։ Սիսյանի փորձարկումներից հետո Աշոտը եկավ Երևան ու զինագործներ Սուրենի, Պավելի, Ավոյի ու Սեյրանի հետ Արալերան մոտ փորձարկեցին առաջին ականամետը։ Պիտի մեռներ ու հարություն առներ։ Արդեն փորձարկումների շրջանում էր, որ հավաքվեցինք Արալերան լանջ։ Առաջինը Սուրեն Հարությունյանը կրակեց, մի սարսափելի բոց դուրս եկավ, հետո տեսանք հերթով բոլորը ընկան, շատ էինք, ընկան Սուրիկը, կրակողը, Պավելը, Ուլյան, Աշոտը։ Մոտեցի Սուրենի ազդրից լավ զարկերակային արիներ շիթով գցում, տեղ ժգուտ տրեցի, մոտեցա Պավելին, ասեցի ես մեծ մարդ եմ, ինձ ես վնաս չտա, գնա, ասեց Աշոտը կողքսեր, ոնց որ ասում մահացավ, ընկելա, գնա, գնացի, տեսանք կլինիկական մահ էր, իրեն տարունա կանգնեցրինք պարանոցից շրջանում, սա ծամսկեր էր, եւ բերանից էլ արուն էր գալիս, վերջ արունաությունը կանգնեցրինք, նստացրեցինք ու տարանք Աբովյան, ճանապարհում հետ եկավ ճանապարհին, որտեղ մի օր առաջ տղա էր ծնվել, մի խոսքով տենց վերականգնեց, բան արեցինք, թե վիրաբույժնել, ասեցինք որը հանենք, ասեց որ ասկոլկեն հանեմ, այդ ձեր ցավը տանեմ, 10 ցավ, հա 9-10 ասկոլկա, ասեց մի թողենք ներսը, չի կարելի էլի վերքային մակերեսներ բացել, վերջը թողեցինք, անը դրեցինք ասկոլկա։ Ամենահզոր զենքը մտադրությունն է, մտքի անսասան, սևեռուն առաջ մղվելու անկոտրում կամքը, զսպանակված անվերջ նոր դրսևորումներով Աշոտը զինագործի ու զինվորի, դիվանագետի ու հրամանատարի անվերջ մաքարոմների մեջ էր ու հոգնելը նրա համար չէր։ Խնձրիստանում ստեղծեց առաջին կամավորական ջոկատը, հայրական տունը դարձրել էր շտաբ ու զինապահեստ, անտառում Սունուլքարի ու Սլդաթենքարի մոտ անփորձներին կրակել էր սովորեցնում մարտական տակտիկական վարժություններ։ Պիտի հաջորդեր տողի ազատագրումը, զինյալ պայքարը պիտի ընդարձակվեր ու դաշնակցական հրամանատարի կողքին հայտնվելու էին նորանոր
նվիրյալներ։ 1990 թվականի աշունն էր։ Շահումյանից պետք էր զենք զինամթերք տեղափոխել Ստեփանակերտ։ Ճանապարհը խորհրդային բանակի հսկողության տակ էր։ Զինամթերքը տեղավորում են կատնատար մեքենայի գլանատակարի հատակին ու ծածկում կաթով։ Աշոտը մեկ ուրիշ մեքենայով առաջ է անցնում խորհրդային զորքերի ստուգման կետերում ապահովելու կատնատարի անվտանգ անցումը։ Տեսնելով, որ ռուս զինվորները շատ են պտտվում կատնատարի շուրջը, զինվորների ուշադրությունը ի վրա բևեռելու համար Բեկորը հնարամտորեն կեղծ վեճի է բռնկվում իր վարորդի հետ։ Արդյունքում ուղեփակոցը բացվում է և թանկագին բեռը շտապում է պայմանատեղի։ Այսպես խնդիրները հաղթահարում էր իր միջոցներով, ձեռքի տակ եղած իր իմացության ու քաջության շնորհիվ։ Սարիշեն և Ծանծոր գյուղերի ազատագրման ժամանակ Բեկորը վիրավորվում է մեջքից։ Բժիշկ Մարությանի հորդորները անօգուտ էին, պնդեց, թե թեթև քերծվածք է ստացել ու շտապում է, ժամանակ չունի, և միայն 3 օր հետո վիրահատման ընթացքում պարզվում է, որ գնդակը կոտրել էր կողոսկրերից մեկը, ծակել թոքը կպել լյարդին։ Նրա սպիաշատ Բեկորներով լի մարմինը դեռ պիտի դիմակայեր այլ փորձությունների, ու ինքը կանխավ տվել էր իր համաձայնությունը։ 92 թվականի հունվարն էր։ Ազերիների բազմահազար օմոնն ու կանոնավոր բանակը հերթական անգամ հարձակվել էր Քարինտակի վրա։ Բեկորի վաշտը նույնպես պիտի մասնակցեր ինքնապաշտպանությանը։ Մարտիկների հետ զրույցը եղավ կարճ։ Նահանջի ոչ մի ճանապարհ չունենք, կռվելու ենք մինչև վերջ։ Քարինտակը դարձավ ազերի հրոսակների արյունոտ ձորակ, որովհետև չէր սասանվել հայ մարտիկի պաշտամունքը, որովհետև հոգով արիները համախմբվել էին լեգենդ դարձող ասկոլկա Աշոտի շուրջը։ Ինքը իր հերոսությամբ ոչ մի բանով պակաս չի, և Աշոտը լեգենդ էր ժողովրդի մեջ, ոնց որ Վլադիմիրը օրինակ, որ միտեղ ինչ-որ վատանում էր վիճակը, ասենք 26-րդ պոստում վիճակը վատացավ, Ստեփանակերտը խուճապի մեջ էր, առաջի վաշտը գնաց օգնության, ամբողջ քաղաքը միանգամից իմացավ, որ ասկոլկեն գնացել է 26-րդ պոստ, ամբողջ քաղաքը հանգստացավ, իմացավ, որ այդ դրությունը փրկվելու է։ Ատելությունը կուլ չէր տվել Աշոտին, մարդ մնալու զորավոր վարքը երբեք չլքեց նրան։ Խոջալուի կռվից առաջ բոլորին հրահանգեց, ձեռք չտալ անզեններին, միջոց տալ, որ նահանջեն։ Նա զոհի պես էր նայում զինվորների շարքերին ու խնդրում էր կերկերում. «Մեռնեմ ես ձեր մայրերին, ես մայր եմ, ոչ թե գերի»։ Նա մայր էր ոնց չների, բայց և մայրը թշնամու ու միշտ չարիկ կբերի։ Զինվորի խաժ աչքերում տակ ավազ կար տեր զորի ու կրակներ նախճիրի, որ արյամբ էլ չեն մարում, ու խոնարհվում էր թուրք այրին, կյանք էր խնդրում ոչ ներում, հոգնած դեմքին մարտիկի վճիր սահեց ու լրին, ի պահ տրվեց հեռացող ցեխակոլոր ոտքերին։ 1992 թվական մայիսի 8 Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ջոկատների ընդհանուր հրամանատար Արկադի Կարապետյանը Բեկորին հանձնարարեց գիշերը վաշտը դուրս բերել Շոշ գյուղից դեպի հարավ արևմուտ ձգվող դիրքերը, կտրել ճանապարհները և անցնել համատեղ հարձակման։ Դիմհար սլացքով, հաղթահարելով անառիկ լեռնապատը, առավոտյան 6:30-ին վիրավոր, արյունոտված Աշոտը հեռակապով կապվում է Արկադի Տեր Թադևոսյանի հետ և հաղորդում. «Հայտնեք Գյորգի Պետրոսյանին, որ նստած եմ Շուշիի բերդի պատին և սպասում եմ տղաների բարձրանալուն, մինչև մի քանի րոպեն մտնում եմ քաղաք»։ Հայոց արևելաց Մարգարիտ Շուշին մեկնմիշտ ազատագրվեց գերությունից, հաղթեց ինքնահաստատման ու ինքնագնահատումի զորավոր առհավատչան։ Շուշի բարձրանալիս մեքենան կանգնեցրեց, ճամփեն շեղեց ու պատահած կնոջը երեխայի հետ տարավ Շոշ գյուղ։
Ճանապարհին հայելու միջից անընդհատ նայում էր երեխայի կողմը։ Փոքրիկի մի կոշիկը պատրված էր։ Հետո ընկերոջ հետ կիսվեց։ Այս երեխան մեր ժողովրդի ճակատագիրն ունի։ Մեր կոշիկն էլ է պատրված, ինչպես որ նրանը։ Մենք պատրված կոշիկով ենք քայլում մեծ աշխարհում, բայց մեր օրն էլ է գալու, հաստատ գալու։ Խստապահան հրամանատարը հոգեկան դադարի պահին հեզության աստիճան պարզ է ու շիտակ, երբ խոսքը վերաբերում էր ընկերոջը հարազատին երկրացում։ Անսահման սիրում էր կնոջն ու զավակներին, ուր էլ լիներ, որդիների ծննդյան օրը տուն էր գալիս։ Շահումյանն ընկավ, հայաթափվում էին Մարտակերտի գյուղերը, Հրազդանի Աբոյի ջոկատի հետ շտապում էր Գյուլաթաղի բարձունքները։ Ճանապարհն անանցանելի էր, տղերքը ծառեր էին կտրում, հող լցնում, որ Ուրալը առաջ անցնի։ Հուլիսի 14-ին Աշոտը Աբոյին հանձնարարեց հորաթաղի չեզոք գոտիով հետախուզել Պուշկին լարի բարձունքները։ Ինքը պիտի ապահովեր հրետանու գործողությունները և իր ջոկատով ձախ թևով պիտի անցներ ընդհանուր հարձակման։ Աբոն ու Սմբաթը 12 հրազդանցիների հետ հորաթաղի դպրոցի ուղությամբ անտառում մարտի բռնվեցին։ Ազերիները չդիմանալով դիմադրությանը դիակները թողած ճողոպրեցին։ Առաջին բախումը հաջողել էր։ 15-ի առավոտյան Աշոտի մարտիկները անցան ընդհանուր հարձակման։ Բեկո Ռոբերտն է խոսում։ Ռազմիկ Բեկորին։ Ռազմիկին զլավո սլուսում։ Սամո Բեկորին։ 832-5։ Դե ատե այդ վուսատին իրա տխե, գաղուբիցա ու շետ խում։ Ай, куцава талемини старахисане. Баве мигина демич. Арена, варен. Пахчумос маманет. Минерко хер метр ачакеса. Хер 22-санос тхом, та 40 аво. Айт оре 1992 թվականի հուլիսի 15-ն էր։ Այդ օրից ի վեր ազերիներին Մարտակերտի շրջանի Գյուլաթաղ, Հորաթաղ գյուղերի ուղությամբ այլևս ոչ մի թիս առաջխաղացում չհաջողվեց։ Առողջությունը գնալով վատանում էր, հյուծվել էր, ու վերջապես լսելով ընկերների հորդորները գնաց Երևան վիրահատման, ու մի քիչ էլ ժամանակ գտավ փարվելու իր երազանքին, Սևանալճին։ Պարզվեց պատերազմների մեջ թաքում պատերազմներ կան, առաջնահերթության, մենաշնորության զուգահեռ պատերազմներ։ Կանգնած էր անսասան ու շիտակ, որպես շանթարգել վահան, հայկյան անվրեպ մարտիկ, որ աչալուրջ ու մշտարթուն հսկում էր հայոց սահմանները։ Հավերժ ցեղահպատակը, որ իրեն շնորված 33 տարիները նվիրեց հոգնածներին ու ուղեկորույսներին դարձի բերելուն, սրփագրելու անցյալի բծերը։ Վճիրն արդեն կայացել էր և խաչատեղին նրան էր սպասում։ Վերջին անգամ Ագոյի հետ այցելեց տուն, գրկեց որդիներին, բոլորին հրաժեշտ տվեց, խորհուրդներ տվեց Այդա քրոջը ու գնաց։ Օգոստոսի 20-ին ծանոթներից մեկին ասել էր, կարծես թե մահվան ուրվականը օցիկ էր պարանքով, հետապնդում է ինձ։ Ինձ, իմ դեմքը ճանաչողը կարող է սպանել, ինձ, հեռվից կրակող թուրքը չի կարող սպանել։
Մահն իսկ սարսրում էր նրանից, ու եկավ մթանը, կուչ եկած դավադիր։ Բաքվից ազերիներին Քյալբաջար եկող ռազմական շարասյունը Բեկորի դիվերսիոն գործողությամբ գլխովին ջախջախվեց։ Մարտի ժամանակ երկու անգամ բացահայտ խաչվեց Մահվան աչքերին։ Մահվան հետ հանդիպել էր Շուշիում, Լեսնոյում, Շահումյանում, ամենուր, բայց հաղթող ինքն էր եղել։ Ինքնաշեն զենքերի փորձարկումներից բազմիցս վիրավորվել էր, մարմինը լեցուն էր բեկորներով, ու թվում էր, որ մահն անկարող է նրան խոցել, թվում էր։ Եկել էր իր կյանքով ու զոհաբերման պապացուցելու, որ իրա գործելի է աստվածահաճո կյանքով ապրելը։ Գնաց, որ դառնա լեգենդ, բացառիկ քաջության տիպար, երբևէ խեղճությանն ու տկարության անձնատուր եղող որևէ հայի համար։ Զոհաբերությունը նվիրումի ինքնահաստատման մեծագույն արվեստն է։ 1992 թվական օգոստոսի 24 երեկոյան դիմացի թփուտներից անսովոր ձայներ լսեց, զենքը վերցրեց ու շարժվեց այդ ուղությամբ, գնում էր միանալու խաչյալներին, գնում էր միանալու հավերժակյաց մենավորներին։ Պատերազմում անհամար գնդակներ են թռչում, առավել դիպուկ են գործում նախատեսվածները։ Ռազմագծից շատ ու շատ հեռու գտնվող դրմբունի թփուտներից մեկում արձակված անհասցե ու դիպուկ գնդակը խոցեց հերոսին։ Կիսախավար հորձանքի ալիքներում անարցունք անմխիթար դավերի արձագանքն է ինձ հասնում, հիշողության քրքրված պաստառներն են թևածում, ինչ փարքեր են մոխրանում ու ինչ մահեր են հասում, մանուկների հասուն ձեռքեր ու մայրերի համր աղոթք, մենք միատեղ ու միակամ անհուն ցավից ենք առնել, հույսը մատղաշ, կառքը ժանգոտ, ճամփաները անողոք, ատելության փոթորկումն է մեր աչքերը ափանել, և պատժող բասկի արդարությունը աստծոզորությամբ լուր զմրսվել է հեծեցող Մահվան ծանր ձյուներում, առագացների մահապարթունով անդունդներն անցան ու համրացել է խաչելության դեմ ցավը աններում, և օրերը այս փամփուշների պես սիրտս են խոցում, խաղն է սկսված, նոր դերեր սակայն էլ չեն հանդերձվում, տունդարձի ճամփան ցնցոտիների հին օրորոցում նոր բարձունքների շնորած պահն է արյամբ նվաճում։ Իսկ հայրենիքը, հայրենիքը ինչ, հայրենիքը ինչպես մայր, կապտակի մոր ապտակ է, հետո կգուրգուրի, բլիթներ կտա ու ամեն բան կներվի։ Ավարտվում կամ շարունակվում է Բեկոր Աշոտի առասպել լեգենդը, այն դեռ 3 ճամփա պիտի կտրի։ Փոքրիկ Բեկորը դեռ ուսանում է, դեռ պիտի մեծանա, Մոսոն խորը վճիռների մեջ է, բայց աչքերում դառնության իմաստուն փորձ ունի։ Արթուրը արդեն տեսել է հոր երազած նավը ու դեռ լողալու է վանա լճում։ Հիմա նա ուսանում է ռազմական վարժարանում, հետո պիտի ուսանի ռազմական ակադեմիայում։
Սպան փոխուտա պետի մեր թապավության ընթացքում պատարանը տեղի չեմ ունեցել, վաշտի գտնում մեր գործունակական մասնաշենքում առաջի վաշտի երթապակ ուսանողան։ Պատահարներ տեղի չեն ունեցել, որովհետև Ղուլյան տեսակը չի ձախողում, Ղուլյան տեսակը խոցվում է, բայց չի տապալվում, ու շուտով նոր զորաշարժեր են հնչելու, ու նոր հաղթանակներ են տոնվելու։